2018 թվականին երբ իշխանությունը հյուրասեց Նիկոլ Փաշինյանը, նրան շատերը հավատացին, բայց երբ ստանձնեց վարչապետի պաշտոնը, բոլորը հասկացան, որ սխալվել են։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացին ավելի տոկում կանգնած է իր տեղում, քան հրապարակվում հավաքված 100 հազարավոր հպարտ քաղաքացիները։ Նրանք մոլորեցրեցին իրենց օտար երկրյա տեխնոլոգիաներով, բայց մենք, ես վստահեցնում եմ ձեզ բոլորիդ, հասարակական ճշմարտ ներքո կգնանք դեպի արտահեր խորհրդարանական ընտրություններ և վերջ կդրվի այս ապիկար իշխանությանը։ Հրապարակում հավաքված մարդկանց մեղադրել պետք չէ, նրանք հավատեցին, վստահեցին, բայց այսօր նրանք դավաճանված են և խաբված, քանզի մենք այսօր այստեղ ենք, որպեսզի միախմբենք արժանապատիվ քաղաքացիներին։ Դրա համար մենք պետք է մի բռունց դարձած պայքարենք և վրընտենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից։ Մեզ նախարարափոխություն պետք չէ, մեզ պետք է Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Եթե դու դեմ ես ազգային և որժեքևոր արժեքների ոտնահարմանը, եթե դու դեմ ես այս ապազգային իշխանության ղեկավարմանը, ապա դու պետք է ինքդ քո մեջ ստեղծես օրակարգ Հայաստանն առանց Նիկոլի կարգախոսով, և վերջում կեցան Հայաստանը, որ գալու է Նիկոլ Փաշինյանից հետո։ Շնորհակալություն։